ամեն անգամ զարմանում եմ, ծանոթանում եմ այնքան տաղանդավոր կանանց հետ։ Մեկը հրաշալի տորթեր է պատրաստում, մյուսը զարդանախշերով պայուսակներ է գործում, կարում, շաղված մարգարիտներով, երկրորդը իսկական վարպետ վարսահարդար է։ Նրանք վարպետներ են, այո, իրենց գործում պրոֆեսիոնալ են, բայց վաճառք չկա։ Որովհետև ոչ ոք չի սովորացրել, ինչպես վաճառել իրենց հմտությունները։ Իրենց սովորացրել են լավ տորթ թխել, բայց լավ վաճառել քչերը գիտեն։ Եվ ամեն անգամ մտածում եմ, եթե նրանք իմանային, թե դա ինչքան հեշտ է իրականում, ու եթե իրանք իմանային, ինչ ես գիտեմ։ Ցանցային բիզնեսում մենք տալիս ենք մարդուն պատրաստի ապրանք, եւ ամենակարևորը սովորացնում ենք պարզ մարքետինգ ու վաճառք անվճար մեր թիմում։ Կարևոր չէ, թե դու ով ես մասնագիտությամբ, եթե դու ունես ցանկություն, մենք կսովորացնենք ինչպես վաճառել քո բիզնես գաղափարները, ինչպես վաճառել քո բիզնեսը, ինչպես վաճառել քո մտքերը։ Իսկ դու ճանաչում ես նման տաղանդավոր մարդկանց, ովքեր չգիտեն ինչպես սպառել իրենց գործը։ Մարդիկ կան, պրոստը իրենց բարեկամներին նվիրում են իրենց սարքած պայուսակները կամ իրենց նկարները, որոնք այնքան թանկ արժեն։ Գրեք մեկնաբանություններում եւ նշեք այդ մարդկանց այս պոստի տակ ձեր հարազատներին, ովքեր տաղանդավոր են ու չգիտեն իրենց ապրանքը ներկայացնել ու վաճառել։ Ես շատ եմ ափսոսում, բայց ես կարծում եմ, որ իմ բլոգում ես կկարողանամ իմ խորհուրդներով այսուհետ օգնել ձեզ այդ թեմայով։